կիր, ինձ կիր աշխատել։ Աճելի։ Համաշխատես կինոյում նկարվելը, դա դրանից ավելի մեծ տառապանք չկա։ Սևագործ բանվորի գործը ավելի հեշտ է, քան մեծ ֆիլմ նկարվելը։ Եվ համել հաճելի, որ սպասես, թե երբ դի ժամը գա գնաս նկարահանման։ Սովորաբար քան դժվար բարդ աշխատանքի ասում, այլի օրը սկսեց, բայց իր հետ աշխատանքը շատ զարմանալի էր։ Ասա Աղբյուրը։ Սկիզբ եմ ուզում հեծանիվ համար։ Հեծանիվի սպից, այն հեծանիվի հանիվները որ բան էլի, մարդ ուզում է գտնի, չի գտնի։ Բայց հիմա տենց բան չկա Երևանում, որ չգտնես։ Boeing ինքնատիրի մասեր, մոտոր բան, ու եթե մտքի դնես, գտնես։ Որտեղ սպիցներ, ես կիմանամ քեզ կասեմ։